Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությունը շարունակում է իր քարոզարշավը։ Մարտի 18-ին Լճաշենցիների հետ հանդիպմանը Հոիդա ներկայացուցիչները հայտարարեցին. Հայ հեղափոխական դաշնակցությունը գաղափարի կուսակցություն է։ Եվ պատահական չի, որ մենք մի անձով չենք ներկայանում։ Դրա արգասիքն է, որ մեր Իշխան Սաղաթելյանը եւ Մելիք Ներսյանը բոլոր տեղերում մինում են միասին, որովհետեւ մենք մի թիմ ենք։ Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության նախարար Լևոն Մկրտչյանն անդրադարձավ կուսակցության որդեգրած կարևոր երկու սկզբունքներին։ Առաջինը մեր ազգային դիմագիծը, այդ ձեր համագյուղացին նստած այդտեղ, ձեր համերկրացիները նստած են, դա լիճումեր կան, այդ տղաներն են, որոնք երիտասարդ, ես միասին ենք մեծացել, ուսանողական նստարանների վրայից, եթե պետք էր զենքը վերցրեցին, գրացին, կրվեցին, վաղը պետք լինի նորից կկանգնեն, իրենք այս ժողովրդի մեջ են, այս ժողովրդի հետ են։ Մարդիկ ունեն գաղափարախոսություն և հավատում են ինչ-որ բանի։ Բայց երկրորդ մասը դաշնակցության գաղափարախոսության ավելի կարևոր է։ Մենք գտնում ենք, որ ուժեղ ամուր Հայաստան ձևավորելու համար պետք է ժողովուրդն էլ լինի ուժեղ ամուր։ Չի կարելի ժողովրդին օտարել, չի կարելի ժողովրդին աշխատանքից զրկել։ Դաշնակցությունը հավատում է ուժեղ, ամուր և արդար Հայաստան ունենալու տեսլականին, միայն այն երկիրն է զարգանում, որի սերունդը իր հետնորդներին լավ ժառանգություն է թողնում, ասաց Լևոն Մկրտչյանը։ Մենք առաջի անգամ շանս ունենք մեր երեխեքին թողենք ավելի լավ վիճակ, քան մենք ստացել ենք։ Մենք շանս ունենք թողենք միացյալ հզոր Արցախ Հայաստանով միասին։ Մենք շանս ունենք այս երկիրը իսկականից դարձնել ժողովրդավար, իր ձայնը հարգող, ազատ, ուժեղ, հավասար քաղաքացու երկիր։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք ընտրություններին վերաբերվենք այդ չափանիշով։ Առաջին անգամ ոչ թե մենք ընտրելու ենք մի հոգի, որի հետ կապենք մեր հույսերը, հետո հիաստափենք կամ չհիաստափենք, այլ ընտրելու ենք մի հատ համակարգ, որտեղ ներկայացված կուսակցությունները պետք է բանակցելով ձևավորեն կառավարությունը։ Այսինքն ինչ տեսակի կուսակցություն թողեք պարլամենտ, դուք եք թողողը, այդ ձևերը կձևավորվի կառավարությունը։ Արցախի ճանաչման և այլ հարցերում դաշնակցությունն ունի իր հստակ դիրքորոշումը, հայտարարեց Հոիդա բյուրոյի անդամ Կիրո Մանոյանը։ Մեր մոտեցումը այն է, որ մենք չենք ընդունում այսպես կոչված մադրիդյանը սկսվում, հիմնարարը սկսվում, այդ փաթեթը ամբողջությամբ մենք չենք ընդունում։ Մենք չենք ընդունում Հայաստան-Թուրքիա արձակությունները 2009 թվականին ստորագրված մեր հարադև աշխատանքի միջոցով մենք կարողացել ենք հասնել օրինակի համար ցեղասպանության 100-րդ տարելիցի առիթով ստորագրված համահայկական հռչակագրին։ Քաղաքական դաշտում դաշնակցությունը ձևավորել է համերաշխ մթնոլորտ, համերաշխ հասարակություն ունենալու սկզբունքով, նշեց Կիրո Մանոյանը։ Դաշնակցությունը ցույց է տվել, որ այն միակ կուսակցությունն է, որ ինչքան վստահության կվերստացել է ժողովրդից, փորձել է իր ծրագրերը իրականացնել։ Գեղարքունիքի մարզի Թիվուտ ընտրատարածքից Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության կողմից ռեյտինգային ընտրակարգով առաջադրված թեկնածուներից մեկը ծնունդով Լճաշենցի Մելիք Ներսիսյանն է։ Պատմություն է դասավանդել Հարազատ գյուղի դպրոցում, որից հետո որպես գլխավոր մասնագետ աշխատանքի անցել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության պետական գործակալության Սևանի տարածքային կենտրոնում։ Երեխաների մեջ փորձեմ դասրակել առաջինը հայրենասիրություն, ազնվիրություն և այսօր էլ իմ աշխատանքի վայրում փորձում եմ ազնվիրաբար ծառայել էլի ժողովրդին։ Դիմում եմ ձեզ կոչով, իմ ընկերներն այսօր աջակցում են ինձ։ Աստծո և իմ ժողովրդից ես հարստություն և փառք չեմ ցանկանում։ Ինձ համար կշռեք իմ արժանը։ Պատգամավորի թեկնածուն գնում է խորհրդարան այնտեղից բարձրաձայնելու ժողովրդին հուզող խնդիրների մասին։ Մենք այսօր ունենք մի սերունդ, որը ավելի համարձակ է, մեզանից գալացող սերունդը ավելի համարձակ է։ Եվ այսօր ես կարծել եմ այս քաղաքականության մեջ կարծես թե ուղղորդիչ և գալող սերունդին պետք է կարողանամ ես պատասխան տալ։ Սա իմ պայքարի ժամանակն է և ես պետք է կարողանամ պայքարել, որպեսզի հաջորդ սերունդին կարողանամ ապահով վայրենիք փոխանցել։ Եթե շատերը կփորձեն պարծնալ իրենց հաշտությամբ, ես կպարծնամ իմ ասում։ Սա կարևոր հատկանիշ է, որ պետք է պահպանեն բոլորը։ Սրանով է, որ ես չեմ կարողանում նմանվել ուրիշների սիրելի արմունքներ։ Չեմ կարողանում նմանվել, որովհետև ուրիշի հետքերով գնացողը ոչինչ չի գտնում, որովհետև նա ուղղակի ոչինչ չի փնտրում։
տնտեսության զարգացման բանաձևը դաշնակցությունը տվել է։ Բոլոր կուսակցությունները, եթե քննարկումներ են կատարում, խոսում են գյուղատնտեսությունից, խոսում են արշավերությունից, բայց երբ որ հերթը հասնում է հայրենիքի պաշտպանությանն, ապա այստեղ նրանք անզոր են։ Նրանք հայացնելը էլի հարում են դաշնակցությանը, տեսնելու թե դաշնակցությունը ինչ կառաջարկի։ Մենք ասում ենք հզոր պոտենցիալ գիտական ներուժ։ Առաջինը պետք է մենք ներդնենք մեր գիտական ներուժը մեր ռազմական արշավերությունը զարգացնելու համար։ Իմ ընկերը նվմկշան պատմաբանը, ես ինքնուպես պատմաբան եմ, եւ ժամանակի ընթացքում հասկացել եմ, որ մեր հայրենիքի փրկությունը օտար ձեռքում չի։ Մենք չպետք է լինենք Եվրոպամետ, չպետք է լինենք Ռուսամետ, մեր գաղափարախոսության շուրջ պետք է լինենք Հայամետ։ Մեզանից բաց մեր երկիրը ոչ ոք չի կարող պաշտպանել։ Այն ձեռքը, որ մենք բարձրացնում ենք երկինք Աստված կանչելու, պետք է բռնցքել կարողանանք ճիշտ ժամանակին։ Գյուղատնտեսության զարգացման համար մի շարք խնդիրներ պետք է հաղթահարել։ Գյուղատնտեսության մեջ նոր ճյուղեր պետք է մտցվեն, ջրի պաշարներն ամբարվեն, ուշադրություն պետք է դարձնել տեխնիկայի ներկրմանը։ Դաշնակցության համար առանցքային հարցերից մեկը գյուղատնտեսության զարգացումն է։ Պետությունը ինքը աջակիցը պետք է լինի գյուղատնտեսության զարգացման ցանկացած գործերի մեջ։ Իմ աշխատանքային այս տարիների ընթացքում ես առաջություն եմ ունեցել գյուղատնտեսական ծրագրերի հետ, պետական ծրագրերի հետ, եւ հասկացել եմ, կոնկրետ Գեղարքունիքի մարզը ունի առանձնահատկություն։ Նա միայն մի քանի տեսակի մշակաբույսեր է մշակում։ Մենք պետք է կարողանանք մասնակիցների միջոցով գյուղատնտեսական տնտեսություններին խորհուրդ տալ, որ այնպիսի մշակաբույսերի վրա իրենց ուշադրությունը սևեռեն, որոնք նորություն են դառնալու։ Պետության կարևորությունը կայանում է նրանում, որպեսզի արդյունաբերողներին, արտադրողներին խրախուսի, ստեղծելով նաև հավասար մրցակցային պայմաններ։ Պատգամավորի թեկնածու Էլիկ Ներսիսյանը աշակերտական տարիներից է աչքի ընկել իր պատասխանատվության զգացումով, խոհեմությամբ եւ ընկերասիրությամբ։ Լճաշենի միջնակարգ դպրոցի մաթեմատիկայի ուսուցիչը համոզված է, Էլիկ Ներսիսյանը խորհրդարանում կլինի ժողովրդի ձայնը։ Էլիկ Ներսիսյանը միշտ հավատարիմ է մնացել իր սկզբունքներին, իսկ Էլիկ Ներսիսյանի սկզբունքը միակն է՝ արդարություն։ Ձեր ձայնը տալով ապրիլի 2-ին Էլիկ Ներսիսյանին շահելու ենք բոլորս։ Քանզի նրա թիկունքում կանգնած է հզոր ուժ, կազմակերպված ուժ, նա միայնակ չէ պայքարում։ Ես ողջունում եմ իմ ընկերներին, Իշխան Սաղաթելյանին եւ Էլիկ Ներսիսյանին, ցանկանում եմ նրանց առաջնահերթ հաջողություն։ Գիտում եմ, որ դաշնակցությունը այն կարող ուժներն է եւ մեր ռեյտինգային տեխնացումները այն տեխնացումներն են, որոնք ներկայանալով ազգային ժողով կարող են իրենց օրենսդիր գործունեությամբ նպաստել բարօրություն երկրի։ Մենք բազմաթիվ քննիչների քննարկումների մասնակցել ենք եւ կարողացել ենք դրսեւորել մեզ հավուր պատշաճի եւ կարողացել ենք մեր կուսակցության մեջ, ինչպես նաեւ կուսակցությունից դուրս ցույց տալ, որ մենք այն կարող ուժեր ենք, որոնք իրոք այսօր կարող են ներկայացնել երկիրը, կարող են ներկայացնել իրենց ազգային ժողովում եւ օրինաստեղծ աշխատանքով նպաստել, այնպես որ սիրելի հայրենակիցներ, ընտրելով դաշնակցության ռեյտինգային տեխնատոնից ցանկացածին, ընտրելով նաեւ ինձ, համոզված եղեք, որ մենք համառորեն հետևողական ենք դնելու ցանկացած հարցի լուծմանը։ Պատրաստվեք ապրիլի 2-ին կատարել արդար ընտրություն, ճիշտ ընտրություն եւ երբեք չեք ոչնչանալու։ Գեղարքունիքի մարզի Թիվուտ ընտրատարածքից հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությունից ռեյտինգային ընտրակարգով առաջադրված Սևանցի մյուս թեկնածուն Իշխան Սաղաթելյանն է Գեղամավան գյուղից։ Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությունը շարունակում է իր նախընտրական քարոզարշավը, առաջնորդվելով նոր սկիզբ Արդար Հայաստան կարգախոսով։ Արփինե Մինասյան, Արգան Պողոսյան, Գեղամաուր։